Նու կարծում եմ այսօր եթերը լավ գործ առատ էր։ Հովանես, գործի նկատեմ երաշտական գործ է։ Բայց դու չհասացիր թե այնպես ուզում ես, ինչ ցանկալի լուր հայտնես։ Արի ես այդ լուրը թողեմ մի քանի օրից ցանկալի եւ հայտնեմ այն իսրտե։ Լավ, այս պահին եկեք ընդհատվենք, դիտենք գովազդ, թե հիշեցնենք, որ հաղորդման վերջում կփորձենք նաև մի քանի եւս բարեմաղթանք հնչեցնել, այս պահին ունենք նաև Մարիամ Անեյանը, նույնպես Սաթենիկ ջան, պահկային որևէ ուտեստ պատրաստելու ես, պահք է գալիս, այո, տեսեք, հիշեց Մարիամ մասին, շատ արդիական։ Կպատրաստեմ։ Կպատրաստի, գովազդ այս պահին։